Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակայան ջրու հերթական թողարկումն է Փարեվցիզիմ։ Հայաստանի Բետանգի Ֆեդերացիան հիմնադրումը եւ միջազգային մրցաշարերով մասնակցության ծրագիրները։ Արևմտյան Հայաստանի Հետաձգության 2024 թվականի առողջություն Արմակ Գրիգորյան։ Ադամ Շիփը առաջարկ է բռնագրավել Փակու եգամուտներն ու Ադոնկուղիլ Արցախին եգամուտների վերականգնման հիմնադրամին։ Արցախին սեպտեմբերյան հարձակում զոհեր խաղաղ բնակիչներ եւ զինվորներ։ Արևմտյան Հայաստանի զավակները Անտրանի Գոզանյան, Թաթուա հիմնադրամի զեկույցը բացահայտած է Ադրբեջանի զինված հարձակումների տակտիկան։ Ախր քաղաքին փակտերները արտագաղթը կշարունակվի։ 10 սեպտեմբեր Արևմտյան Հայաստանի Երևանյան եկավարության մեջ տեղ ունեցավ կարևոր հանդիպում, որը միավորեց Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Կարմինա Աբրահամյանը, Ժերար Դավիթյանը եւ Պատրիս Մուրադյանը։ Քննարկման հիմնական թեման էր Հայաստանի Պետանգին Ֆեդերացիային կատարված հիմնադրումը եւ ֆեդերացիայի նպատակները միջազգային մրցաշարերում մասնակցության վերաբերյալ։ Պետանգին Ֆեդերացիան նոր քայլերը ձեռնարկել ապահովելու, որ ազգային թիմը ներգրավի Հայաստանի եւ աշխարհի պետանգի առաջնությունները։ Պետանգը, որը լայնորեն հայտնի է որպես ազգային սպորտաձև, Ֆրանսիայում մեջ աճմուկ փորձ է գայում տեղ գտնել Հայաստանի սպորտային ասպարեզին մեջ։ Այս առումով ֆեդերացիա մտադիր է հիմնել եգին առաջին պաշտոնական պետանգին ակումբ, ինչպես նաև ստեղծած է պետանգին դպրոց, որը կօգնի դարձնել և զարգացնել սպորտաձևը Հայաստանի մեջ։ Հայաստանի պետանգի ֆեդերացիա ռազմավարական նախագիծերու առանցքը կանգնած է Միշել Խաչատրյան պետանգի աշխարհի մեջ հայտնի եւ հարգված խաղացող։ Անոր դպավոյիչ հաջողությունները կընդգծեն Հայաստանի թիմին համար մեծ ներուժ միջազգային ասպարեզը։ Խաչատրյան ցերկվումները կներառեն Ֆրանսիայի Իրաքի Ախույան Նիտղոս 2016-ին Երակ մրցույթին Ատեն, 2019-ին 1-1-ի մրցույթին Ատեն եւ 2022-ին 2-2-ի մրցույթի մեջ։ Աննա Ֆրանսիո Խավատի եւ ակումներու Եվրոպայի քակատին հաղթող է, ինչպես նաեւ պետանգի վարպետներու մրցաշարին հաղթող։ Ֆեդերացիան հավակնոտ նպատակներն է նաեւ կազմակերպել աշխարհի առաջնություն Երևանի մեջ խթանելով պետանգի զարգացումը Հայաստանի մեջ եւ անապնդելով աթոր դիրքը հայկական սպորտային ասպարեզին վրա։ 16 սեպտեմբեր տեղ ունեցավ Արևմտյան Հայաստանի 2024 թվականի նետաձգության առաջնության փակման հանդիսավոր արարողությունը։ Մասնակիցները տարբեր մարզեր են եւ համայնքներ են ցուցադրեցին իրենց կարողություններն ու պատրաստվածությունը ասավանդական մարզաձևին մեջ։ Լոս Անջելեսի մեջ Արևմտյան Հայաստանի բադվոյ հուբադոս եւ միջոցառման կազմակերպիչ Արման Գրիգորյանը խոսքի մեջ նշեց. Շատ կպարծենամ ցեզ մով, ուրախ եմ, որ նետաձգության առաջնությունը Հայաստանի մեջ կանցկացվի երկրորդ անգամ, ասա առաջնություն ունի ապագա, քանի որ նետաձգությունը հայրու ստեղծած սպորտ է եւ մենք պետք է բայկարենք այս խավաթը պահպանելու համար։ Արարողությունը կվկայի նետաձգության հանդեպ մեծ հետաքրության եւ հայ մշակույթի ասարժեքավոր մասի պահպանման կարեւորության մասին։ ԱՄՆ կոնգրեսի ներկայացնելու պալատին անդամ Մադավշիվ ներկայացած է, որ ստրագան նախագիծ փակվի ֆինանսական ակտիվները բռնագրավելու եւ Ադոնկ Արցախի եգամուտների վերականգնման հիմնադրամի փոխանցելու նպատակով, որը կստեղծվի Արցախեն բռնի գերբով դեղահանված հայերը փոխհատուցելու դրամատելու համար։ Շիվ նշած է, որ փակվի գործողությունները Արցախին ժողովրդին դեմ հումանիտար աղետ են ստեղծել եւ հավասարազորեն էթնիկ զտումներու։ Օրինագիծը կնախատես է փոխհատուցում դրամատիլ հայերը եւ փակվի ակտիվներով բռնագրավում ատվճարումները կատարելուն համար։ 2023 թվական 19-20 սեպտեմբեր Ադրբեջանի զինված ուժերը հարձակում սկսեցին ԵՆԱՄ-ի շրջափակման մեջ գտնվող Արցախին վրա։ Հարձակումների առաջին րոպեներին հետագոծվեցան ոչ միայն մարդական թիրքերն ու զորամասեր, այլև քաղաքացիական բնակավայրերը, պաշտոնական տվյալներու համաձայն զոհվեցավ ավելի քան 200 մարդ։ Աթևը 21 քաղաք բնակիչ եւ 6 երեխա սեպտեմբերյան մարտերում էր զոհված եւ Արցախի մեջ ուղարկավորված զինվորներու հարազատները կդիմեն կառավարությանը, խնդրելով անընդհատյունները դեղափոխել Հայաստան։ Կխոնարհվենք բոլոր զոհվածներու եւ Արցախին աչքի շատագրելով անոնցանուն առանուն։ Ես իմ ցանկից մեջ երբեք չեմ ծկտեր անձնական երջանկության եւ փարորության, ես մշտապես ծկդած եմ միայն փանիմը եւ պայքարած եմ միայն փանիմը համար, իմ հարազատ ժողովրդի ազատության եւ բարեկեցության համար։ Անդրանիկ Օսանյան, որուն հայությունը բարձապես անդրանիկը գոչ է հռչակավոր եւ հացարիք ժողովրդավարություն ունեցող զորավար էր, որը մեծ պատիվ գվայել էր ինչպես հայրենակիցներու ամբեսալ օդաներու շրջանը։ Օսմանյան գաստության վերջին դարերում անոր պատերազմական սխրանքներն հայոց ցեղասպանության առաջ եւ յետք թուրքական ու քրդական քազանություններու դեմ հայրու զինվորված պաշտպանության ասակավաթի թրվագներ են։ Լքելով Օսմանյան գաստությունը, Անդրանիկը մեկնե Բուլղարիա մեջ թուրքական փանակին դեմ կռվելու ապակ վերադառնա Հայաստան, որտեղ Հայաստանի առաջին հանրապետության տարիները կստանձնի արևելքին մեջ Արցախի եւ հարավը Սանկեզորին հայ բնակչության պաշտպանության գործը։ Հոդվածի շարունակությունը կնկատարվես Անմիա TV-ի ցանկը։
Արևելյան Հայաստանի նախկինի Բարման Թաթոյանի դիմադրին էջը ներկայացած է Թաթոյանի հիմնադրամի նոր զեկույցին տվյալ ներանթարնալով 2023 թվական 19-20 սեպտեմբեր ադրբեջանական հարձակումները Արցախին վրա։ Աննշած է, որ հարձակումները մանրամասը մշակված տակտիկա ունեին, սկսելով 19 սեպտեմբեր ժամը 12:30-ին թիրախավորելով դպրոցներ և քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Հարձակումները 4 հիմնական ուղղությունները նպատակ ունեին գտրել Արցախին 4 համայնքները՝ Ստեփանակերտ, Մարտունի, Ազգերան և Մարտակերտ։ Իրենց քյուղերով նաև գտրած է ԳԱԲԱ Արցախի պաշտպանության բանակին թիրքերուն հետ։ Ասամեն նախադեպված էր, որպեսզի բնակիչները չկարողանան թիմադրել, իսկ զինվորականները չկարողանան նախազգուշացնել բնակչությանը։ Ադրբեջանական հարձակումներու արդյունքը սպանվեցան, քերևարվեցան և բռնի դեղահանվեցան տասնյակ մարդիկ, հաթիվը երեխաներ, իսկ ընդհանուր ավելի քան 120 000 հայ։ Հարձակումների հիմքը ընդգծրադելության և ռասիզմին ադրբեջանական պետական քաղաքականությունը, ինչպես նաև ապաժելությունը 2020 թվական 44-օրյա պատերազմային ետք։ Ախրքալաքի մունիցիպալիտետի մեջ կշարունակվի արտակախտը, որտեղ գրեթե յուրաքանչյուր քյուղի մեջ գոնե մեկ ընտանիք կպատրաստվի լքիլ տունը բարեկեցիկ կյանք փնտրելուն համար։ Մունիցիպալիտետի մեջ կան 13,100 տնտեսություն և ջնեսի դվյալներով 64 քյուղերը 2090-ը արդեն փակ են։ Վերջին մեկ տարվա ընթացքը մոտ 176 ընտանիք լքած է մունիցիպալիտետը, առավելապես երիտասարդներ, ովքեր հաջող կշարժվին Ռուսաստան և այլ երկրներ։ Արտակախտին պատճառները կներառեն տնտեսական գործոնները, ցածր կենսամակարդակ և աշխատանքներու բացակայություն։ Կրթական հնարավորությունները երիտասարդները կմեկնեն մեծ քաղաքներ կամ արտասահման։ Քաղաքական անկայունությունը Remnant of the Early 19th սեզոնային աշխատանքները տղամարդիկ երկարաժամկետ աշխատանք կփնտրեն արտերկրին մեջ միգրացիան հիմնական ուղղությունները Ռուսաստան ու Արմենիան Եվրոպայի երկրներն են։ Քյուղերի մեջ փակտումները ցույց կտան բնակիչների հեռացումը, աթիվը նոր կառուցված, բայց արդեն լքված տուներ։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։